Ուրեմն գնահատական են տվել ոստիկանական գործողություններին։ Մեր թիրախը ոստիկաներություն, ներքին գործերի նախարարը չէ։ Մեր երկրում կամ մեկը, որը խանգարում է մեր կյանքի ներդաշնակությունը, գողանում է ֆիզիկական իմաստով մեր հայրենիքը, երեք արդեն նորից, և սա ուզում եմ առիթը օգտագործելով մեր ուղերձը տալ իր գործընկերոջը, Ադրբեջանի նախագահին, որ նա էլ իրեն կարգի հրավիրի, երեք որհետև հայտարարություն է արել, որ Հայաստանը պետք է ընդունի Խոջալիում տեղի ունեցած չգիտեմ ինչը, և պիտի ներողություն խնդրեմ, որպես ցեղասպանություն է բնութագրել։ Ես շատ ամոզված չեմ, որ ես մարդը և մարդիկ ներողություն չեն խնդրելու։ Շատ ամոզված չեմ, նույնիսկ արձագանք չեն տվել, դեռ մինչև հիմա չեն արձագանքել, հետևաբար այս պահը օգտագործելու թարմ ուզում եմ ուղերձը մեր հղել առաջին երկրին իր գործընկեր, այստեղի այսպես կոչված կառավարության ղեկավարին և նաև իր գործընկերոջը, հատկապես իր գործընկերոջը, Հայաստանում դու բանակցող կողմ չունես, Իլհամ Ալիև, չունես, չկա, մենք գիտենք, որ դու գերի ունես Հայաստանում, ստրուկ ունես, որ ինչ թելադրում ես, ծնկաչով կատարում է, և քեզ շատ հստակ ասում եմ, քեզ, չեմ ուզում ուրիշ լեզուներով ասել, բայց կթարգմանի վստահաբար, շատ հստակ ասում քեզ, որ Հայաստանում քո գործընկերը այլևս որևէ իրավասություն թե բարոյական, թե օրինական չունի։ Դու էլ քեզ խելոք պահի, կարգին պահի, մինչև գնանք կասենք, որտեղ ինչ կա։ Երկրորդ,